Նավակ դպրոցում շատ կարևոր է։ 75 թվականից ինչ օրս դպրոցում ունեցել է 3 տնօրեն՝ Գրիգոր Մարուկյանը, Ալբերտ Ջումադյանը և Կարեն Խաչիկյանը։ Ունենք 3 տեխնացու, հայտ են ներկայացել դպրոցի հրցույթին հայտ են ներկայացել 3 տեխնացուներ՝ Գրիգոյան Անդրանիկ, Սուսաննա Վանեսյանը և Կիմա Պապյանը։ Նոր կարգի համաձայն անցած 2 շաբթի և 3 շաբթի օրերին անցկացվել են ծնողական և մանկավարժական խորհրդի ընտրություններ։ Ծնողական խորհրդի կողմից ձայների մեծամասնությամբ ընտրվել է Գրիգոյան Անդրանիկը, իսկ մանկավարժական խորհրդից ընտրվել է Սուսաննա Վանեսյանը։ Հիմա թղթերը ամեն ինչ համապատասխանում են հանրակրթական և կարգին և հանրակրթական մասի օրենքին, կարող եք նայել։ Փոխանցեք։ Ամեն ինչ նորմալ է։ Եվ տեխնացուները ներս հրավիրենք, նրանք վիճակականության միջոցով առաջարկում են վիճակականության միջոցով որոշենք հերթականությունը ծրագրերի ներկայացնելու, եթե դեմ չեք վիճակականության միջոցով որոշենք, հա։ Նազեն ջան, մատ կասեք կամ։ Այլ տեխնացուներ վիճակականության միջոցով որոշենք հերթականությունը, խնդրում եմ ներկայացնած թուղթ եկալեք, հա։ Համակարգը որոշվի։ Ես ուզում եի առաջինը։ Հա։ Համապատասխանում ես։ Չէ, դուք դուսը։ Կի Պապայանը Կարայինքը մանկավարժական խորհրդի անդամ չի։ 21-րդ կետը ասում է։ Խնդիր չկա, նստեք։ Ես ուղղակի նստեմ, հա։ Խնդիր ունենք դպրոցը անընդհատ հարմարեցնելու գլխապտույտ արագությամբ առաջ ընթացող նորարարական փոփոխություններին և դրանցով անվերջ հետաքրքրված, դրանցով բառացիորեն ապրող սերնդին։ Պետք է պլանավորել, ծրագրել այն գործողություններն ու քայլերը, որոնք կտանեն մեզ դեպի արդյունավետ դպրոց ունենալու նշանակետը։ Զարգացման ծրագիրը դպրոցի կարևորագույն ռազմավարական փաստաթուղթ է, որով էլ պլանավորվում է դպրոցի և մանկավարժական գործընթացի բոլոր մասնակիցների աշխատանքը։ Դպրոցի զարգացման իմ ծրագիրը ներառում է հետևյալ բաղադրիչները՝ իրավիճակի վերլուծություն, կոնկրետ նպատակների և խնդիրների սահմանում, կարևորագույն գործողություններ և միջոցառումներ, սահմանված նպատակների իրականացում, արդյունքների գնահատման չափանիշներ և այլն։ Ծրագիրը ուղղված է դեպի ապագան, դեպի նորարարականը և այն մշակելիս ցուցաբերել եմ ինքնուրույն մոտեցում առաջնորդվելով ներքողրյալ փոխկապակցված քայլերի հաջորդականությամբ։ Դպրոցի առաքելությունը կազմակերպության ցանկալի ապագայի մտապատկերն է։ Հանրակրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը սահմանում է հանրակրթությունը անհատի, հասարակության և պետության շահերից բխող հանրակրթության պետական կրթակարգին համապատասխան անձի ուսուցման և զարգացման գործընթաց է, որը նպատակաուղղված է երեխայի, սովորողի, մտավոր, նրա անձի, որպես ապագա քաղաքացու ձևավորմանը։
ինքնուրույն կյանքի նախապատրաստմանը, մասնագիտական կողմնորոշմանը եւ մասնագիտական կրթության նախապատրաստմանը, որպես դպրոցի հեռանկար, որպես տեսլական, որպես փիլիսոփայություն, ես ցանկանում եմ Կոտայքի մարզի Բյուրեղավանի Սամվել Վարդանյանի անվան ավագ դպրոցը տեսնել որպես հաջողակների դպրոց, որտեղ կապահովվի յուրաքանչյուր աշակերտի կարիքներին համահունչ անհրաժեշտ ուշադրություն, կստեղծվեն այնպիսի պայմաններ, որտեղ յուրաքանչյուր սովորող որոշակի ոլորտում կարող է ինքնահաստատվել եւ դառնալ հաջողակ։ Ես ցանկանում եմ տեսնել դպրոց բոլորի համար, դպրոց, որտեղ կարող են հաջողությամբ սովորել թե սովորական, թե կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող եւ օժտված երեխաները, քանզի կարծում եմ, որ յուրաքանչյուր երեխան ունակ է սովորելու, սակայն յուրաքանչյուրը ունի զարգացման իր հետագիծը։ Եվ վերջապես ուզում եմ տեսնել համայնքի հետ ակտիվ համագործակցող, համայնքի սոցիալ-մշակութային կենտրոն հանդիսացող դպրոց։ Շնորհակալ ենք։ Ողջունում եմ ձեզ, ես Կիմա Կոտայան։ Գնացին գիտելիքներով օժտված են առանձնաշնորհյալ մարդիկ։ Եվ այդ գիտելիքները ձեռք են բերվում չարչարանքների եւ երկար աշխատանքների շնորհիվ։ Իսկ եթե կյանքում այդ գիտելիքները չեն օգտագործվում, հավատացեք, այդպիսի գիտելիքները արժեք չունեն։ Ներկայացնելով Կոտայքի մարզի Բյուրեղավանի Սամվել Վարդանյանի անվան ավագ դպրոցի ծրագիրը, գործունեության նպատակները մենք բոլորս գիտենք, ինչումն է դպրոցի գործունեությունը, սովորողի կրթության կազմակերպումն է հանրակրթական հիմնական ծրագրերի միջոցով, այդ թվում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող զարգացման առանձնահատկություններին համապատասխան կրթական գործընթացին առավելագույն մասնակցություն եւ հանրակրթական պետական չափորոշիչով սահմանված արդյունքների ապահովումը։ Դպրոցի բնութագիրը չներկայացնեմ, արդեն Տիկին Վանեսյանը շատ մանրակրկիտ ներկայացրեց, ծրագրի նպատակն է համապատասխանեցնել Սամվել Բյուրեղավանի Սամվել Վարդանյանի անվան ավագ դպրոցը ազգային դպրոցի չափանիշներին, ապահովել աշակերտների համակողմանիորեն զարգացումը, հայրենասիրության, մարդասիրության ոգով դաստիարակումը եւ նախապատրաստել հետագա մասնագիտական կողմնորոշման համար։ Դպրոցի առաքելությունը, դպրոցի առաքելությունը այն է, ինչին միտված է տվյալ հաստատությունը, կամ այն ինչով է տարբերվում համանման հաստատություններից։ Առաքելությունը կայանում է հետևյալում՝ կրթական, սոցիալական, բարոյական, մարդկային արժեքների ձևավորման ուղղված այնպիսի միջավայրի ստեղծում, որտեղ յուրաքանչյուր աշակերտ, անկախ իր ունակություններից եւ սոցիալիզմի մակարդակից հավասարապես կիրառվի, ներառվի եւ լիարժեք մասնակիցը լինի որակյալ կրթության, բարձր իրավագիտության, կայուն արժեհամակարգ ստանալու այդ բարդ գործընթացի։ Դպրոցի առաքելությունը չպետք է լինի զուտ փիլիսոփայություն, այն պետք է լինի շարժիչ ուժ։ Եվ նպատակն է ստեղծել դպրոց բոլորի համար, դա պետք է լինի հաջողակների դպրոց, օտարլեզուների խորացված ուսուցմամբ դպրոց, արտասահմանյան իր հասակակիցների հետ ակտիվ համագործակցող, համաշխարհային մշակույթին ծանոթ հայրենասեր քաղաքացու ձևավորում, ինչպես նաև դպրոցը պետք է հանդիսանա համայնքի սոցիալ-մշակութային կենտրոն հանդիսացող դպրոց բոլորի համար, որտեղ կարող են իրենց առանձնահատկությունները դրսևորել եւ սովորական եւ օժտված երեխաները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք։ Հա, կարող եմ ես մնալ լսել։ Արգելքան։ Թագավարակն ու պատերազմը էական ազդեցություն թողեցին հասարակակեցության մեր ընկալումներում, փոխելով կյանքի արժեբանության առօրեական պատկերացումներն ու ժամանակի քննությունը հանձնած, բայց միևնույն ժամանակ հնացած դրույթները։ Հարափոփող համընդհանրացման մեր օրերում ել ավելի է լրջացել ազգապահպանության, էթնոլոգիական կերպարի պահպանման խնդիրները, մարտահրավեր, ինչի հանգուցալուծման կարևորագույն թնջուկը գտնվում է հանրակրթական դպրոցում։ Մեզ բաժին հասած հետ պատերազմյան դժվարին ու ծանր օրերին առավել քան երբևէ կարևորվում է կրթության եւ ազգային դպրոցի դերը։ Ազգային դպրոցը լինելով պետական քաղաքակրթության հենքը
Նպատակաուղված է համակողմանիորեն զարգացած հայրենասիրության, պետականության եւ մարդասիրության ոգով դաստիարակված մասնագիտական կողմնորոշում ունեցող անձի ձևավորմանը։ Անձ, որ կկրթվի ժամանակակից պահանջներին համապատասխան, պատրաստ կլինի կյանքի ընթացքում ճիշտ որոշումներ կայացնելու, կկարողանա դիմակայել ապագա մարտահրավերներին եւ իր ներդրումն ունենալ երկրի զարգացման ու հզորացման գործում։ Ստեղծված իրավիճակում կրթությունը նախ եւ առաջ պետք է նպատակաուղված լինի մեր երկրի ազգային եւ պետական անվտանգության պահպանմանը, ժողովրդավարական հասարակության ձևավորման եւ ժողովրդավարական արժեքների պահպանման դժվարին ճանապարհին անչափ կարեւոր է քննադատական մտածողությանը նպաստող հմտությունների զարգացումը։ Այն հասարակությունը, որը ունակ է մտածելու, խնդիրը բազմակողմանիորեն վերլուծելու, հանդիսանում է պետության զարգացման հիմնական շարժիչ ուժը եւ կոմպետենտ աշխատուժ է օրեցօր զարգացող աշխարհում։ Հետևաբար պետությունը մեզանից ակնկալում է, որ դպրոցը դաստիարակի մտածող, վերլուծող, քննադատող քաղաքացի։ Իմ ղեկավարած հանրակրթական դպրոցի վեկտորը հիմնականում ուղղված է կրթության բովանդակության կատարելագործմանը, իրականացվող բարեփոխումները նպատակաուղված են լինելու ապահովելու որակյալ կրթություն, բարձրացնելու հանրակրթության արդյունավետությունը, կրթությունը դարձնելու արդիական եւ համապատասխանեցնելու զարգացման եւ պետական եւ միջազգային միտումներին։ Արգելակ գործի անդամներ բոլոր ավարտնորդները լսեցինք, մանկավարժական և ձողական խորհուրդները հիմա 4 անդամներով պետք է քվեարկենք և սկսենք առաջի համարից, հերթականությամբ գնանք։ Ով է կողմ Տիկին Վանեսյանի առաջադրմանը, որպես տնօրեն, դրում ձերք բարձրացնել, դուք չեք բանանում, դուք որպես, ով է կողմ Կիմա Պապյանի ձայն և Անդրանիկ Գրիգորյանի Պետական հանրակրթական ուսումնական հաստատության տնօրենի ընտրության 33-րդ կարգի համաձայն թեկնածուներից, եթե մեկը չի հավաքում բավարար ձայն, անցկացվում է կրկնակի քվեարկություն, հիմա 20 րոպե ընդմիջում եմ հայտարարում, որից հետո մեկ ձայն Տիկին Վանեսյանի, եւ մանկավարժների ձայներն եթե բանն ենք, 3 ձայն Տիկին Վանեսյանին, 1 ձայն Տիկին Պապյանին և 4 ձայն պարոն Գրիգորյանին։ 20 րոպե ընդմիջում, որից հետո կլինի կրկնակի քվեարկություն։ Եթե կարելի է, շնորհակալ եմ վստահության համար և ձայնի համար։ Ես կոչ եմ անում խորհրդի անդամներին, ներկայացուցիչներին, այն ձայնը, որ վստահել եք ինձ, ես կոչ եմ անում փոխանցել իմ ասեմ կոլեգա, նաև մրցակից Անդրանիկ Գրիգորյանի օգտին, որովհետև ըստ ինձ նա այն արժանի թեկնածուն է, որը կարող է իրոք դպրոցը հասցնել այն կատարելագործման, ինչ ինքը իր ծրագրերում նախատեսել է։ Եթե դեմ չեք, խնդրում եմ ընդառաջեք իմ կոչին, հորդորին և ձայնը փոխանցեք Անդրանիկ Գրիգորյանի օգտին։ Ասում ենք կրկնակի քվեարկության, Տիկին Պապյանը ինքնաբացակ հայտարարեց, ունենք 2 թեկնածու Տիկին Վանեսյանն ու պարոն Գրիգորյանը, ովքեր են կողմ Տիկին Վանեսյանի թեկնածությանը։ Չէ, չի մասնակցում սնորհականը։ Ովքեր են կողմ պարոն Գրիգորյանի թեկնածությանը։ Ումը նույն կետի 33-րդ կարգի 35-րդ կետով տնօրեն չընտրվելու դեպքում
նույն օրը կրկնակրվել, որի արդյունքում տնօրեն չընտրվել դեպքում սյուն կարգի համաձայն հայտարարվում է նոր մրցույթ։ Շնորհակալություն։ Եվ այսքանը մրցույթը կհրապարակենք առաջիկա օրը կունենանք նիստ, հա, արդյունքները։ Գրիգորյան Անդրանիկը 5 ձայն, իսկ Տիկին Վանյանը 3 ձայնով։ Եվ այսքանը հաջողություն ձեզ, շնորհակալություն։ Մեզ հասած տեղեկություններով քաղաքացիական պայմանագրի ուսուցչության տեխնացիոն տնօրենի Տիկին Սուսանա Հովհաննիսյանն է եւ հաշվի առնում նաեւ որ դուք Մոնիկան քաղաքական ոչինչ որոշում չի եղել նման տիպ այդ ասեկոսները շնորհակալություն նման տիպ Մեզ էլ ուրիշ լուրեր ձեզ չի հասել, մեզ էլ լուրեր են հասել, դուք չեք տեսում դաշնակցությունում է պաշտպանում։ Այդ հարցը տվեք, ինչու չեք տալիս, ինչ եք միակողմանի լուսաբանում։ Ես եմ ասելիքը ասեցի արդեն, հարց էր տալու իմաստը, դե հիմա ուզեցիք հարցեր, այդ հարցն էր պատասխանել, մեզ էլ է շատ լուրեր հասել։ Այո, պատրաստ եմ ձեզ այդ զրուցել, խնդրեմ մոտեցեք։ Տիկին Հովհաննիսյան այսօր երրորդ փուլն էր, հա, վերջնական փուլն էր, ձեր սպասումները նախ ընթացքի վերաբերյալ Ես ինչ որ սպասում էի, ինչ որ կանխատեսել էի, դա էլ փաստորեն եղավ։ Ես վայելում եմ մանկավարժական կոլեկտիվի հարգանքը, վստահությունը եւ այսպես է սպասելի էր, որովհետեւ այստեղ արդեն քաղաքական խաղեր են խաղում։ Դաշնակցության խաղը դուք տեսաք։ Դաշնակցության տեխնացուները ընտրեցին ժառանգության ներկայացուցիչին։ Եվ դա սպասելի էր։ Մենք անակնկալի չենք եկել։ Այսքանը, եթե ուրիշ բան ունեք հարցնելու։ Քաղաքացիական պայմանագրի կուսակցության, այսինքն բյուրեղաբանի գրասենյակի պատասխանատուն ընտրեց ձեր օգտին քվեարկեց։ Մեզ ծնողական համայնքից խոսակցություններ կան, որ դուք քաղաքացիական պայմանագրի կուսակցության նախընտրելի տեխնացուն եք տնօրենի եւ իրենց հենց հորդորով եք։ Ես որևէ կուսակցության չեմ պատկանում, թե ինչ լուրեր են պատտում, ինչ չի հետաքրքրում, եթե պաշտպանում են ինձ, ճիշտ են անում, որովհետև արժանի են համարում։ Ընդհանրապես դա։ Ուրեմն հարմար են գտել են, որ հարմար տեխնացու եմ, ինձ պաշտպանում են։ Աջակցությունը, ես չգիտեմ, աջակցությունը տեսակ քվեարկության արդյունքում։ Ուրեմն հարմար են գտել։ Ընդհանրապես այսքանը։ Ես որևէ կուսակցության չեմ պատկանում։ Ընդհանրապես այսքանը։ Դուք արժանի մրցակցություն տեսաք այս ընտրության ժամանակ։ Ես չեմ տեսել, որովհետև եթե ազատ մրցակցություն լիներ, իրոք այնպես լիներ, որ եւ ծնողական համայնքը, եւ մանկավարժներ, եւ բոլորը ազատ քվեարկեին կողքից, այո, ասեմ, որ մեր քաղաքում հեղափոխություն տեղի չի ունեցել դեռևս, մնացել են հները, եւ ամբողջ այդ հները դուրս են եկել իմ դեմ։ Ընդհանրապես դա։ Ինչու? Քաղաքական թեմաներով, այո, քաղաքականություն։ Այսինքն ձեզ էլ են քաղաքականացված անցամար։ Այո, ինձ քաղաքականացնում են, չգիտեմ ինչու։ Այսինքն առանց պատճառի է դա։ Ես որևէ կուսակցության չեմ պատկանում։ Ես դա հայտարարում եմ ամենայն լրջությամբ։ Դե հիմա ինչպես են մտածում, ես չգիտեմ, արդյունքը տեսնում եք։ Եվ ամբողջ, այո, քաղաքի իշխանություններ եւ այլն, բոլոր օղակները մնացել են հները, նախկինները եւ ամբողջ նախկինները աշխատել են իմ դեմ, ընդ որում ծնողական համայնքի դեմ եւ այլն։ Այդ զայները այդ ձևով են վերցրել։ Եվ եթե ես վայելում եմ մանկավարժական կոլեկտիվի հարգանքը, դա ամեն ինչ ասված է արդեն։ Ամեն մեկ ձայնի տարբերություն էր, հա, այնտեղ սխալվել են 11 ձայն ձեզ Ոչ, իսկ ինչ է կարծում, որ սխալվել են եւ այդ երկու ձայնը կարող է եւ դա իմ ձայնն էր։ Կարող է դա իմ ձայնն էր, այդ երկուսը որ շփոթել են, սխալվել են։ Բոլոր դեպքերում առավելություն է։ Բոլոր դեպքերում հաշվի առեք, որ իմ դեմ ինչպիսի աշխատանք է կատարվել։ Իսկ ի՞նչն է պատճառը։ Դուք ձեզ հարց չեք տալիս, ի՞նչն է պատճառը։ Ինչն է պատճառը, եթե ես արժանի չլինեի բոլոր դեպքերում այդ աշխատանքից հետո մանկավարժական կոլեկտիվի մեծամասնությունը ինձ ձայն չէր տա, թեկուզ այդ տարբերությունը դուք մեզ չեք համարում։ Բոլոր դեպքերում ստացել եմ։ Իսկ դուք մտածեք պատճառը, ես ասացի արդեն,
որովհետև ամբողջ քաղաքը իր բոլոր օղակներով հանդերձ դուրս է եկել իմ դեմ։ Իրենք հայտարարել են, որ ԿՊ-ն չպիտի մտի դպրոց, դաշնակցությունը պիտի մտնի։ Հայտարարողները, այդ որ դուք դե փաստերը ցույց են տալիս, դուք այսօր տեսնում եք արդյունքներով, որ քաղաքական արդեն թեմաներ է շոշափում։ Դաշնակցությունը ձայնը տվեց հակառակողին։ Всё, ամեն ինչ ասված է։ Այ դուք ասում եք նախկինները, հա, Ահա, ասում եմ։ Նախկիններին, որոնց Այո, դեմ եմ եղել, այո, դեմ եմ եղել։ Ես փոխտնօրեն եղել եմ տարիներ առաջ։ Նախկիների ժամանակ, բայց ոչ հանրապետականների օրոք։ Կոմունիստական հասարակարգի ժամանակ։ Հիմա, այո, ես պայքարել եմ իրենց դեմ, չեմ բանանում, այո, այդպես եղել է։ Եվ հիմա բնականաբար, եթե հեղափոխությունը հիմա ես իմ կարծիք ունեմ, այո, սատարում եմ այս իշխանություններին։ Իմ կարծիքն է դա, եւ արել եմ, այո, ակտիվ ամեն ինչի մասնակցել եմ, եւ ելի կմասնակցեմ։ Իսկ ինչու եք նախկինների դեմ պայքարել, նախկիններին դեմ եղել, ինչ որ պատճառ։ Ասեմ ինչու, պատճառները, ինչի բոլորդ ամբողջ, ասենք, ժողովուրդն է պայքարել եւ տեսել են, այո, անարդարությունների դեմ պիտի պայքարենք, կոռուպցիայի դեմ պիտի պայքարենք։ Մենք դպրոցում ենք աշխատել, չենք հասկանում, թե դպրոցում ինչ էր կատարվել։ Տնօրենները ինչպես են տնօրեն դարձել, ուսուցիչները ինչպես են դպրոց մտել։ Ես դեմ եմ նմանօրինակ, չգիտեմ, երևույթներին։ Հիմա վերացել է կոռուպցիան եւ այլն, այս վերացել է, այո, վերացել է, կոռուպցիա չկա, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ այս իշխանություններին, որ կարողացան ինչ որտեղ արդարություն մտցնել այս երկրում, բայց ցավում եմ, որ այդ արդարությունը բյուրեղավան չի հասել։ Հնգորյա ժամկետում նոր մրցույթ է հայտարարվել։ Դուք կրկին թեկնածություն առաջադրել։ Երևի կմտածեմ, միգուցե։ Իսկ սպասելիքները։ Սպասելիքներ տեսնենք։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, այսօր տեղի ունեցավ տնօրենի ընտրությունը, ըստ էության ձեզ ընդամենը մեկ ձայն չբավարարեց, որպեսզի դուք ընտրվեք, նախ ինչպես կմեկնաբանեք ընտրության ընթացքը, արդյոք սպասում եք այս արդյունքին մի փոքր։ Նախ ասեմ, որ հանրակրթական դպրոցի տնօրենի ընտրության կարգի մեջ տեղի ունեցած փոփոխությունների արդյունքում Բյուրեղավանի Սամվել Վարդանյանի անվան ավագ դպրոցը առաջիններից մեկն էր, որ այդ կարգը փորձարկվեց։ Ինչպես նկատեցիք, ես ստացա թե ծնողական համակազմի վստահությունը, ինչպես նաև հանրակրթության լիազոր մարմնի, այսինքն կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ներկայացուցիչներից երկուսի վստահությունը, կարծում եմ սպասելի էր արդյունքը, որովհետև որոշակի տարրեր կային, որոնք ի սկզբանե ակնհայտ էին, եւ ստացանք այն, ինչ ստացանք։ Մի փոքր ճակերտներ կբացեք, քանի որ մեզ եւս տեղեկություններ են հասել, մասնավորապես քաղաքականացված այսպես, հա, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը փորձել է նաեւ այս դպրոցում իր նախընտրելի տեխնացուին առաջադրել։ Ես ամեն դեպքում ողջամիտ կասկածի իրավունք ունեմ այդ տեսանկյունից, որովհետեւ ստացանք ամեն պարագայում քաղաքական որոշակի հետնապատկեր հանրակրթական դպրոցի ընտրական գործընթացում։ Տպավորություն կար, որ լավ չէին, հա, այսպես տիրապետում ընտրության կարգին, դուք էլ նշեցիք, որ առաջի անգամ է այսպիսի ընտրություն տեղի ունենում, քանի որ օրենքը փոփոխվել է, արդյոք դուք էլ նկատեցիք այդ։ Ես որևէ մեկի հավատաքննիչ չեմ, անկեղծ կուզեի, որ բոլորն իրենց գործին շատ լավ տիրապետեին, բայց ամեն դեպքում նաև կարծում եմ եւ տեսա, որ հանրակրթության մասին օրենքի եւ տնօրենի ընտրության կարգին համապատասխան ընթացավ ընտրական գործընթացը։ Մնացածը կարգի թերություններ էին եւ կարգում արկա որոշակի խնդիրներ էին, երբ որ ակնհայտ մեծամասնության վստահությունը ունեցող տեխնացուն չընտրվեց դպրոցի տնօրեն։ Շատ լավ, ընտրությունը հետաձգվեց եւ դուք ինչ սպասելիքներ ունեք հաջորդ ընտրությունից։ Պետք է ուղղեմ, որ ընտրությունը չհետաձգվեց, ընտրության արդյունքները չեղարկվեցին եւ դպրոցում առաջիկա 5 օրերի ընթացքում տեղի կունենա տնօրենի ընտրության նոր մրցույթ։ Այսինքն մրցույթի հայտարարությունը կներկայացնեն լիազոր մարմնին եւ ըստ այդմ
առաջիկա ամիսներին, այսինքն առավելագույնը 3 ամսվա ընթացքում այս դպրոցում տեղի կունենա դպրոցի տնօրենի նորընտրություն։ Եվ այնուամենայնիվ այսպես ամփոփելով, քանի որ դուք էլ այս ողջամիտ կասկածի, որևէ ծնողական համայնքից, ուսուցչական կոլեկտիվից նման ահազանգեր, որ իրենց զանգել են, իրենց խնդրել են, պարտադրել են, հրամայել են։ Ես այս պահին զերծ կմնամ ձեր հարցին պատասխանելուց, որովհետև առարկայական որևէ փաստ չունեմ, բայց չեմ կարող բացառել, որ նաև նման դեպքեր եղել են։